Եթե ձեզ 10 րոպե կլրանա, չեք ազատի, մենք ձեզ կնստացնենք։ Բերման եք Մեզ այստեղ կնստացնեք։ Այո։ Բերման ուրիշ է։ Գիտես, վակոնդայի վրա հանգստանաք։ Ոնց հանգստանաք։ Մենք խնդիր չունենք, մենք հանգիստ ենք։ Փաստորեն բերման եք մեզ ենթարկում, բռնություն է գործադրում։ Բռնություն չեմ գործադրում, բռնությունը։ Ինչի տանել նստացնել, ես ոնց թե կանգնեմ։ Йո, հիմա ցույց տվեք, էլի ոնց եք ինձ Եթե գնանք, մի րոպե, եթե գնանք ձեր ասած գնաց որոշումը մենք հիմա նայենք, որ ձեր ասած Ես հրավիրեմ ստեղ, որ Միայն դուք հրավիրեք քաղաքապետանից, էլի մարդ ստեղ մեզ այդ գրությունը ցույց Երեկ տա։ եկավ քաղաքապետարան։ Ոչ մի բան չցուցվեց, բացարձակապես դատարկ թղթեր։ Հանում ենք, հանում ենք, всё։ Կուլտուրատան Ինչ փաստ։ Ինչ գոտի է, սեյսմիկ գոտի է, ինչ գոտի է։ Սեյսմիկ չի, շինարարական գոտի է։ Շինարարական գոտի Այո, բարեկարգման եւ շինարարական գոտի է։ Փաստաթղթերը խնդրում եմ, ցույց տվեք։ Կա, էլի։ Ցույց տվեք։ Հետ եկեք, հետ։ Հայաստանի Հանրապետություն։ Ուրեմն Գագո, հետ։ Օրենքի երկիր, հա։ Մեռնեմ օրենքի։ Հիմա Հետ գնացեք բոլորդ։ Всё։ Չէ, չէ, ծառայություն չէ։ Մեկ-մեկ։ Չէ, ցույց տվեք ոչ մի որոշում, անհիմն է։ Չբռնեք այդ մարդկանց, տեսեք, չի կարելի, տես բան մի արեք։ Էй, կողմ, լսի։ Չբռնեք այդ մարդկանց։ Չի կարելի։ Ձեր տակ լսի։ Քանի, քանի, քանի։ Մի բռնեք, լսի։ Ամենայն ազնվությամբ։ Սա հանրային այգի է, մենք էլ հանրություն ենք, մենք այստեղ կանգնած ենք, ինչի են մեզ հանում Երբ որ ոստիկանները։ կբերեք, կցույց տաք, այդ ժամանակ Ես ձեզ խոսանք։ խոստանում եմ, որ բերենք ձեզ Խոստանալը շատ Մեր գործը մենք Ուրեմն անում թույլ ենք։ մի տվեք, որ իրանք Մենք բռնություն թույլ չենք գործադրեն։ տալի Բա իրանք անում են, ինչ են մեզ հանում են տարածքից։ Հանել են արդեն։ Իրանք հանեցին։ Ինչ են մեր պաստառները հանում ու իրանք։ Հիմա սպասում ենք։ Դուք վերևից եք, չէ՞, ես հրաման ստացել, որ մեզ հանեք այստեղից։ Նկատի ունեք Մենք ոչ մեկին չենք վնասում։ Այսինքն ես վերևից հրաման եմ ստացել անօրինությամբ Մենք ինչ որ զբաղվելու։ Այո, մենք այստեղ անօրինը բան անում ենք, մի րոպե։ Դուք Դուք ընդդեմ պրովոկացիայի մի դիմեք, պրովոկացիան հարցը մի դրեք։ Վերևից։ Ասում եք բողոքեք։ Վերևը որ Մի րոպե լսեք։ Կա օրենք։ Վերև Սպասում ենք, որ այդ փաստաթղթերը Բայց մի բան, Բայց մինչև այդ մեզ բրտելով հանում են, ասում են դատում են։ Հասկանալի է, այդ առիթով մեզ կգրեք դիմում մարդու իրավունքների պաշտպան, մենք ընթացքում։ Մենք կգրենք անպայման։ Հիմա սպասեք հետագա գործը։ Հիմա հանգիստ Մենք ուզում ենք Ոչ մի շերտ չի գնալ։ Իրավականորեն ինչ որ հիմք կա, որպեսի ոստիկանը Հիմքը հիմա պետքա բերեն։ Հա, բայց մինչև հիմք չկա իրանց գործողությունները ապօրինի չի, իր ինքը դուրս է գալիս, Առիթով ես բան չեմ հիմա ասում, գրեք Չէ, որպես դիմում, մենք չէ, հարցնում եմ որպես բանավոր պատասխան։ Հասկանում եմ գրավոր կդիմեմ էլի։ Հիմա քանի որ վիճակը ֆորս մաժորային է, խնդրում եմ ձեզ բանավոր պատասխան տաք որպես մարդու իրավունքների ներկայացուցիչ։ Խախտվել է մեր մարդու իրավունքները։ Ներկա պահին եթե Այո։ ցույց չեն տվել, իրականում ես չգիտեմ ցույց են Չէ, տվել։ ցույց չեն տվել։ Եթե ինչ որ փաստաթուղթ ունենան, Եթե չեն ցույց տվել, ուրեմն խախտվել է։ Պաշտպանը նոր ասել։ Ստեղ Facebook գոտի է, ինչով է վտանգված։ Ինչ կապ ունի այգու հետ։ Մեզ քաղաքապետարանից են հրաման տվել, որ ձեզ տեղից ազատենք, թույլ տաք շինարարության աշխատանքները շարունակվեն։ Ասենք, ուր այդ թուղթը, գնացեք, տեսեք։ Խնդրում ենք հետ անցեք։ Դուք եկեք ձեր տեղը ամեն մեկը ձեր տեղը։ Այդով Մայթ հասայլ Ես մտել եմ, չստեղ։ Տվեք անցնել։ Թույլ տվեք անցնել։ Ինչ եք անում։ Հայ թափվում այսօր Հայաստանը։ Չի գալու։ Էդ է թեման։ Իսկ հայը գիտես ինչի է գնում։ Հայը Հայաստանից գնում է, որով ինքը դեռ չի զգում այս երկրում։ Չէ, մի րոպե, մի րոպե։ Չէ, բանվորի հաց չի էսի։ Ես ինքս բանվոր եմ։ Դե ուրեմն մի բանվորի աշխատանք։ Ամեն մի հայ որ տեսնում է սենց բան է կատարում, ինքը գնում է տեղը 4 հատ պարսիկ է գալիս ու թուրք է գալիս։ Հայ թուրքերի համար եք սարքում էս կա։ Դա հետ է այս խնդիրը, որը հայը հասկանում է, որ ինքը իր երկրում ճնշված է, իր խոսքը ոչ մի տեղ չի հասնում։ Անեծքի տակ եք ընկել արդեն։ Անեծքի տակ եք ընկել։ Լավ, ինչի՞ եք երեխեքին կոտրում։ Ճշմարտություն են ուզում։ Ինչի՞ չեք կանգնում իրանց կողքը ձեր երկրի մեջ։ Իշ է մի հոգի չկա, որ կարողանա պատկերացնի այս պահի դրությունը։ Ինչ պատկերացնի։ Ինչ է նշանակում բանվորը հարամ է աշխատում։ Հա, հենց էն է։ Բանվորը թող գնա իր ճիշտ տեղում աշխատի, ոչ Որտեղ է իր ճիշտ տեղը։ Էս է իր ճիշտ տեղը։ Իրան ուղարկել են աշխատանքի, մարդն եկել է գործ է անում օրինակ։ Ինչ մեղավոր է ինքը։ Իրավունքով եք բրդում։ Ձեզ հարց եմ տալի, ինչ իրավունքով եք Այ ոնց է բրդում, առանց շինարարություն չկա, այդ ցավը տանեմ։ Ինչի համար եք Ցավը տանեմ, այստեղ քայլելու ճամփա է։ Շինարարությունը այնտեղ է։ Ինչ եք բրդում։ Ինչ եք բրդում, ինչ իրավունք Ինչ իրավունք ունես։ Ձեր ճամփ եք Նկարի, նկարի, նկարի։ Եթերում եք բոլորը։ Եկեք սենց անենք։ Եկեք եւ մենք եւ Գազոնի մեջ չի Մի մտեք ես մի մտեք ես Կոպտություն են անում, բրդում են։ Մեր պահանջը միակն է։ Մերն է։ Ներվում է չգտնվել վտանգված գոտում, որտեղ կատարվում Դուք եք վտանգում։ Ապօրինի շինարարություն, ապօրինի շինարարություն։